Ողջույն բոլորին, բարի գալուստի ուղիղ եթեր, դուք դիտում եք ով կիմանայի 4-րդ հաղորդումը եւ 4-րդ հաղորդման ժամանակ մենք ունենք մեր հերթական աստղային հյուրը, իսկ թե ով ասեմ մի քիչ հետո, քանի որ էսի եւ Instagram-ում եւ նաեւ YouTube-ում ես ուզում եմ որպեսզի հենց հիմա բոլոր մարդիկ ովքեր դիտում են YouTube-ում բաժանորդագրվեն իմ YouTube-ի ալիքին, սեղմեն զանգակի վրա, որպեսզի առաջինը դիտեն իմ բոլոր վիդեոները։ Ձեզանից տանում ընդամենը մի քանի վայրկյան, բայց իմ համար հայերեն ասած բեսանտ հաճելի է, անգամ նտարով հաճելի է։ Դե ինչ, արդեն ամեն ինչ պատրաստ է եւ ժամանակն է, որպեսզի ես ներկայացնեմ, թե այսօր ում եմ ես միանալու, իսկ այսօր ես միանալու եմ մի շատ տաղանդավոր աղջկա, Արուսներից ամենատիգրանյանին, Տիգրանյաններից ամենաարուսին, հեռախոսս մի վայրկյան էլի, մեծ լավ տեղ տնեմ։ Եվ իհարկե Արուս Տիգրանյանների մեջից ամենահայտնին եւ իհարկե տաղանդավոր աղջիկ, տաղանդավոր լրագրողուհի, սկանդալային լրագրողուհի, մենք հիմա կմիանանք նրան եւ կտեսնենք ինչպիսի հայերեն ասած կրուգի տեր աղջիկ է Արուս Տիգրանյանը։ Հիմա ես փորձեմ գտնեմ նրան, այստեղ տեսնեմ ուղարկել է հայերեն Զոբրոսը։ Yopé. Hop, yes gıta. Yes gıta. Yes gıta. Arus. Գրիգ, չեմ հավատում։ Ինչու չես հավատում, որ ես որ դու ողջ առողջ ես եւ մտել ես լայվ։ Ստացի, իրականում ես մի քիչ ուշացել եմ, որը Մի քիչ։ Ես պայտակ մոռացել էի, որ դու լրագրող ես։ Ես ինձ արդեն սիրահարված տղամարդ էի զգում։ Տղամարդ է, 10 տարեկան տղա։ Ես մի բան մոռացել էի, որ դու լրագրող ես, ու հայերեն ասած էշ ասեցի, որ ուշանում եմ, ու հետո տեսա, որ բոլորը գիտեն, որ ես ուշանում եմ։ Իրականում Արուս Պատմին մեզ, թե ինչ է եղել Գրիգ, քեզ հետ վստահ եմ ինչ-որ հետաքրքիր բան է եղել, որ ուշացել ես։ Չէ։ Իսկ դու ոստիկանները բռնել էին, քերթիկը չէի լրացրել, գնացել ես թաղմաս, ցույց ես տվել, որ դու Գրիգն ես։ Ամեն ինչ լրացած գնում էի։ Մի քիչ ուշացա, որովհետև թարսի նման բոլոր սվետաֆորները իմ կողմից չէին ու բոլորի տակ կանգնելով գալիս էի։ Բայց լուրջ եմ ասում, մի հատ խնդալու բան եղավ, այնքան մտքերով էս լայվի մեջ էի ես, որ հասա սենց օպերայի մոտ, այն օպերայի կանգառը տեսա դատարկա ու մտածեցի, օրո ես ինչ հետաքրքիր է, մարդ չկա կանգառում, մոռացել էի կարանտին բան, սա հետո ասում եմ այ դմբո, բայց դրա համար ես դու լայվ անում է, որ սա տունն է։ Հասկացա։ Շատ տխուր պատմությունների մեջ ես ընկել։ Այո։ Իդեպ Գրիգ, ես էլ եմ կոչանում, որ բոլորը բաժանորդագրվեն քո YouTube-յան ալիքին, որտեվ շատ ծիծաղալու ստենդափներ ես գցում, ես միշտ նայում եմ քո տնից նկարած ստենդափները, անկեղծ ապրես, ինչ-որ խշշացել ես, չգիտեմ, երևի, Հիմա է։ Ինձ մասանց քո հեռախոսը դանդաղ սղալով գալիս է, բայց ոտն է գալիս, ոչ։ Մերսի շատ, Արուս, ու ամենահետաքրքիրը այն է, որ ես էլ հիմա խորհուրդ կտամ, որ մարդիկ էլ միանան նաև քո YouTube-ի ալիքին։ Ես դրա համար էի ասում։ Դրա համար էի անում, ես էլ չեմ գագում։ Միացեք Արուսին, որովհետև Արուսը շատ տաղանդավոր մարդ է իրականում ու ես շատ հավեսով նայում եմ ցանկացած նրա վիդեո հոլովակները։ Այսինքն շոու բիզնեսը շփում է դառնում մեր լայվը։ Զգում ես։ Իմիջիայլս մի հատ կարևոր բան ասեմ, բոլոր նրանք ովքեր միացել են Instagram-ին կարող են հենց հիմա մատի 1 հարվածով ուղարկեն իրենց ընկերներին եւ շատ մարդիկ դիտեն, թե այսօր ոնց է Արուսը տակից դուրս գալու իր շրջապատով։ Ես իդեպ ասեմ, որ ես իմ ծետրի մեջ շատ արագ ցույց տամ, սա անձնական ինֆորմացիա է։ Գրել եմ իմ համարյա բոլոր ծանոթների համարն է, որտեվ ես հաստորեն պետք է ուրիշ հեռախոսով զանգեմ, չեմ ֆայմել, որ Դու ունես բլոգնոտ։ Դու կարծում ես։ Ես
Այսօրվան տեսնեմ բլոկնոտ, այն կյանքի օրագիրն էր, եւ այն դարձավ նաեւ բլոկնոտ, որտեղ մեջը գրել եմ բոլորի համարները եւ սիրելի ծանոթներ։ Եթե ձեզ անծանոթ համարի ձայն կա, դա ես եմ, խնդրում կպատասխանեք եւ չքաշեք ինձ։ Հիմա գրել են ժողովուրդ ջան, խշում է, մի հատ հասկանում։ Անտանելի խշշոց է։ Ինչի է խշում։ Հա, խշշոց է գալիս։ Մի հատ ես Անցավ։ Հիմա որովհետեւ այս անտեր սարքը չի միանում, չգիտեմ ինչի։ Մի հատ ես հիմա փորձեմ Արուս ջան։ Մինչև այդ ես մի հատ հարց տամ դու պատասխանի, էլի։ Քեզ միշտ ուզեցել եմ հարցնեմ, ժամանակ չի եղել, լուրջ եմ ասում։ Քեզ նախանձում են լրագրողները։ Դե հիմա որ ասեմ ավելի կնախանձեն։ Չէ, լուրջ եմ ասում։ Այ գիտի, Պապայից միշտ ուզեցել եմ հարցնեմ, էլի, ասենք եմ որ չկա տենց նախանձ։ Ինձ չեն սիրում լրագրողները։ Ես շատ եմ սիրում իմ գոլեգաներին, որովհետև կարծում եմ, որ լրագրողները պետք է ասենց միասնական, ուժեղ չորրորդ իշխանություն լինեն, բայց զգացել եմ, որ շատ կան լրագրողներ, որ ինձ չեն սիրում, բայց չգիտեմ ինչով է։ Բայց ինչի չեն սիրում, դու գիտես պատճառը։ Դե կողը սիրում եմ կամ Կարող հաջողակ եմ, հա։ Ես անգամ գնացել եմ ազգային ժողով հարցազրույցի եւ այնտեղ շատ պետք է ասեմ անհամեստ տեքստ ինչի, բայց դա իրականությունն է։ Այնտեղ լրագրողները խեղդում են падգամավորներին, որ նրանք ինտերվյու տային, իսկ падգամավորները ասենց իրանց միջով անցնում էին մի կերպ ու գալիս էին ինձ ասում էին Արուսիկ ջան, ինձ ինտերվյու կվերցնես։ Ինձ թվում է այդտեղ ես էլ կարող եմ մի քիչ ներվեի այդ լրագրողների փոխարեն։ Բայց ես սիրում եմ իմ գոլեգաներ։ Այո, ես էլ։ Ինչքան էլ որ իմ գոլեգաները չեն։ Արուս ջան, ուրեմն ես կարծում արդեն կարելի է սկսել։ Հիշեցնեմ այն մարդկանց, ովքեր առաջին անգամ են, գուցե հիշեցնեմ կանոնները։ Արուսը ունի 1.5 րոպե ժամանակ 7 հատ հարցի պատասխանելու համար, բայց դա այդքան էլ տենց չի, որովհետև իր ամեն հարցի համար մենք տալիս ենք 1.5 րոպե, բայց եթե ինչ-որ հարցի իր ընկերները սխալ են պատասխանում, Արուսից վերանում է 10 վայրկյան։ Մեր խաղում ընդհանրապես էական չի, դու պատասխանը գիտես, թե չգիտես, դա մեզ вообще չի հետաքրքրում։ Մեր համար կարևորը որ իմանան քո հարազատները, քո ընկերները, քո մտերիմները։ Ունես երկու օգնության հնարավորություն, որպես մոտիկ մարդ։ Մեկը հարցը է, եթե հասկանում ես, որ այ մարդես հարցը ձև չի ընկերներից մեկը իմանա, փոխում ես հարցը, ես տալիս եմ ավելի դժվար հարց, որը ընդհանրապես ձև չի ինչ-որ մեկը իմանա։ Ու ունես ևս մեկ օգնություն, կարաս մի անգամ էլ ասես փոխում ենք այս հարցը, այդ դեպքում քեզանից կգնա 5 վայրկյան։ Երկրորդ փոխելուց արդեն կորցնում եմ նաև 5 վայրկյան։ Մի անգամ չես կորցնում, մի անգամ կորցնում ես, ոնց որ սենց հետաքրքիր հասկացա։ Okay, իսկում ամեն ինչ բարձա, անկեղծ եմ ասում, հենց նոր են ինձ հարցեր ուղարկել, ես բացարձակ կապ չունեմ, որ այնքան արդար է, հենց են անում, որ ես էլ չիմանամ, էլի հարցերը։ Ու եթե պատրաստ ես, արի նաև ասենք, թե պատիժը մեզ սպասվում, էդ այն։ Շարավոտից պատիժին եմ սպասում, Գրիգ։ Դե ուզում ես հենց հիմա պատիժի գնալ։ Չէ։ Մի րոպե, ես ուզում եմ այդ պատիժը վայելել ակուրատնի, ես էլ մի վայրկյան ցույց տամ նույն պատիժից են կազմակերպել, ես ու Գրիգը շատ կազմակերպված ենք, բայց ինչ որ մեկ այս պատիժը ուտելու է ակուրատնի, իսկ ինչ որ մեկը ուտելու է առանց ձեռքերի օգնության։ Ես ու Արուսը ունենք նույն տորթերից մեր մոտ։ Այո, ես եմ թխել։ Դες երկուսն էլ թխել է Արուսը։ Այո, այս իմը մի քիչ լավ չի ստացվել, այստեղ դե մեր դուխովկից։ Այո։ Կարանտինի ժամանակ թխում ծրում է սուպերմարկետներին։ Ուրեմն պարտվողը այս տորթը պետք է խժռի առանց ձեռքերի օգնության։ Այո։ Ինչա սպասվում ձեզ։ Ես արդեն քո թրաշը պատկերացնում, սենց շոկոլադե թրաշը։ Ես ընդհանրապես չեմ պատկերացնում, որովհետև հաստատ դու կրվելու ես։ Okay. Պետրոս մոտ է, այո։ Ուրեմն, առաջին հարցը։ Դա։ Գրիգ մի հատ հարց, էլի։ Հարցը զանգելուց է, չէ՞ հաշվում վայրկյանները, ոչ թե։ Հա, այդքան թարախ չենք։ Okay։ Տենց չի, տենց թարախ չենք։ Եվ այսպես մի անգամից հիմա ես գալիս եմ առաջին հարցին։ Ուրա։ Պատասխանը չհնչեցնեմ, հա, ոնց հասկանում եմ, որ եթե այդ մարդը ինձ նայում է, չիմանա։
Ցանկալի է տենց, դες նենց արդար ես։ Ամեն գողը շատ դժվար հարց ես տալիս, ես չեմ իմանում, ինչի մարդիկ իմանան, որ ես չգիտեի այդ հարցը։ Թող մտածեմ, որ ես շատ խելացի եմ, բոլոր հարցերի պատասխանները գիտեմ։ Մի վարքյան, ես հիմա առաջին հարցը նենց խառն են ուղարկել։ Ահա։ Գտա։ Առաջին հարցը, Արուս ջան, ուրեմն, հետաքրքիր է դու կամ քո շրջապատում կամ մարդիկ, ովքեր դիտել են Գահերի խաղը սերիալը, հայերեն ասած Game of Thrones։ Իհարկե, բնականաբար, Դու դիտել ես։ անպայման։ Սիրում ես։ Հա, իհարկե, Ես մի տեսակ չսիրեցի այդ սերիալը, գիտես։ լավ էլի գրիկ։ Հա, մի սերիա եմ նայել ու դուրս չեկել։ Դե հա, եթե մի սերիա ես նայել, կարող Ոնց էլ է, երկրորդ սերիան է։ Կարող մեջտեղներից ուղակի դրել ես 4-րդ սեզոնի 3-րդ սերիան։ 4-րդ սերիան դրել մի երկու րոպե նայել եմ դուրս չեկավ, չհասկացա ինչ իմաստն է։ Հասկացա։ Չէ, պետք է մի քիչ ձգեիր նայես, ինչպես բոլոր սերիալները եւ դուրս Ուրեմն, Արուս, ես վերցնում եմ այս թանգանոց iPad-ը, որը միակ թանգարանն է այս նախում, եւ իհարկե այն հարաբերությունները, որ կա միշտ իմ հյուրերի հետ։ Եվ այսպես, առաջին հարցը հնչում է սենց. 1.5 րոպեում պետք է գտնես այն մարդուն, ով գիտի թե Գահերի խաղը սերիալի որ սեզոնում կամ եթերաշրջանում առաջին անգամ Դայներիսի դրակոնները վառեցին մարդ։ Մի ասա գրիկ։ Դու ինչ մոտիկ ես, արդեն մոտիկ ես տորթին։ Դե լավ է, ի՞նչ հարցը, մի վարքան։ Չկա ֆանատներ։ Ֆանատներ։ Նա ես ունեմ տենց կինոման ընկերներ։ Ուղղակի հասկանում ես, որ դա բովանդակային չի, որ հիշեն, բայց դե այ քեզ բան, ընկել են, թող քաշեն, թող չշփվեն ինձ հետ։ Ես անկեղծ ֆանատներ գիտեմ, որ այդ ձևի գիտեն այդ ամեն ինչը։ Նա ճիշտ ասած ես մտածում զանգել մեր սցենարիստ Վանին, բայց վախենում եմ, որ այդ հարցը Վանը կազմած լինի։ Հանկարծ, բայց չէ, Վանը չի կազմել հարցը, բայց Վանը իմ 50 տարվա ընկերն է ու քեզ անկեղծ բան եմ ասում, Վանը հիշողություն չունի։ Ինձ մի անգամ Պապայարև լուրջ եմ ասում, Վանը զանգեց, ասեց ապա այդ ու երթվեց, ասեց լուրջ հիմա պետք է ինձ, ասա որ թիվն է հիմա։ Լավ, դե այդ ինչ որ հատուկ օր է եղել, առիթ։ Կամ after առիթ։ Զանգես դի հիշացնես դու ով ես։ Արուսն այն, արուս կարող։ Մի վարքան մի ասենց իմ ցանկով անցնեմ, հա, ինձ հավես է այս ցանկը մի հատ նայեք սենց հետաքրքիր։ Դա բլոկնոտը բաց արա։ Մի վարքան, կարող զանգեմ իմ անգլերենի դասատուին, ինքը սենց հավեսով էր էլի նայում Game of Thrones-ը։ Անգլերենի դասատուն ի՞նչ է, մեծ կին, հա։ Ոչ, ջահել աղջիկ է շատ կայֆարիկ։ Բա, լինում է։ Կարող է ռեժիսոր ցնած Արմանը վստահ չեմ որ նա չեմ հիշում նայելա թե չէ Game of Thrones։ Պետք է հիշես, սխալ պատասխանը 10 վայրկյան ասես վերցնում է։ Okay, զանգում եմ Մերին, իմ անգլերենի դասատու Մերին։ Զանգում ենք Մերին։ Հիմա ես եմ 1.5 րոպե, մի վայրկյան։ Ես կպահեմ ժամանակը դու կտենաս հանգիստ, կարաս դանդաղ, ինչքան հնարավոր է։ Իդեպ արտադրելուց համարները պարզվեց, որ իմ սաղ ծանոթները գոլդ համարներ ունեն, մի տեսակ ինձ հպարտ եմ ձեզ ծանոթներ։ Չէ քո համարի համար։ Այո։ Okay, զանգում եմ Մերին։ Մերի, եթե դիտում ես, խնդրում եմ մի քիչ լարվի։ Մերի, եթե դիտում ես, վերցրա, մտի Google։ Բայց կարաս ասես Google-ով մանգա է, 1.5 րոպե ժամանակ ունի։ Ուղղակի մի հատ խնդիր ունեմ, մտածում եմ կարող է Մերին էլ հետո պետք է, ինքը սենց շատ այս հարցը ափսոս է իրա վրա փճել։ Ամենը մի անգամ կարաս զանգես ցանկացած մարդու։ Okay, ես կզանգեմ Հայկին իմ ընկերներից, ինքն էլ նենց ոչնչոտ նայած է։ Դրակոններից տեղակա։ Այո։ Բայց մի վարքան Հայկի համարն է պետք գտնել։ Բացի բլոկնոտը, հերի մեջ բացի, հացի խանութ, Հայկ, գտա։ Ակոբջա, Հայկ։ Հայկ, կարող է նայում ես, խնդրում եմ, եթե նայում ես, մի հատ Google-ի էլի արագ։ Կա տենց հնարավորություն ընկերներին հորդորել, որ Google-են։
Զանգում Եթե դու Հայկին։ տենայի արմուշի խաղը, այդ Է, հարցը մի վայրկյան։ Վայ, մի վայր։ Էս ինչ է անում։ Խարդախ բաներ է անում, հա, գիտեք։ Էս ինչի անջատվավ։ Էս խի կախեց։ Ալո։ Էս աշկից իրանց մոտից է։ Էս մարդիկ կային, չէ՞։ Քանի արու։ Ես է։ Եկալ, ես ուզում եմ ասել իրանցից է երևի։ Լայվ է։ Ձեզ տանը չի եղել մարդ, որ մի հատ ալիք լավ չէր ցույց տալի, ասում էր էս իրանցից է։ Գրիգ լսում ես ինձ։ Լսում եմ ես, դու լսում ես։ Այո, ես ուղղակի այս իմ նաուշնիկները Bluetooth-ը в общем մյուս հեռախոսին կպավ, ես զանգել եմ Հայկին, բայց ոչ մի բառ չեմ ասել իրան։ Հիմա վերցրել է ինքը։ Վերցրել է Հայկ։ Այո, Ես ուղիղ եթերում եմ։ հասկացա, քո չեմ տալիս ալ։ Նայ, հարց եմ տալիս, պետքա շատ արագ պատասխանես։ Դավայ։ Game of Thrones-ում որ սեզոնում է Դրակարիսի դրակոնը առաջին անգամ մարտվառում։ Լայվս նայում էիր։ Անու գործ չնեմ լայվդ նայեմ։ Ասա, Հայկ, արագ ժամանակ չունեմ, ասա։ Սպասի։ Google արա։ Չէ, առաջինում դրակոններ չկային, так что ինձ նա երկրորդում արուս։ Երկրորդում չէի ծնվել հələ։ Այ առաջինում չէին ծնվել, երկրորդում կային։ Երկրորդ ապրես հաջող։ Էլես համավ չզանգես։ Okay, Ասեց Հայկը երկրորդ։ ասեց երկրորդ։ Եվ Հայկը խլեց քեզանից 10 վայրկյան արուս։ Խնդրում եմ։ Բայց դու արդեն գիտես, որ երկրորդը չի։ Հիմա ուրիշին զանգես, ասի երկրորդ, կարաս ասես, չէ, երկրորդը չի։ Մի հատ հարց, այսինքն այս հարցի համար 10 վայրկյան, թե բոլոր մյուս հարցերս պետքա 10 վայրկյան Բոլոր մյուսը արդեն չէ 10 վայրկյան կչացավ, всё, էլ չկա էդի։ Հիշում ես 1.5-ը, մոռացի։ Չկա էլ էդի չկա։ Բա, Զանգեմ Մերին, հա։ զանգի, անգլերեն գիտի, աշխարհ տեսած մարդ է, կիմանա։ Անգլերենով է նայել։ Դե անգլերենով թող Google-ում արագ search տա։ Զանգում Մերին։ Որովհետև քանի սկզբի փուլերն է, կարակ search տակ։ Ստեղ խորհուրդ են տալիս, որ զանգես Գարիկին, բայց Գարիկը 3 հաղորդման ընթացքում անցած զանգերեն ոչ մի անգամ ճիշտ չի պատասխանել ոչ մի բանին, որովհետև իմ կողմից է։ Հա։ Չէ կատակեր։ Մեր, Ալո, Մերի։ խալ եք զանգել։ Okay, կներ։ Էնա կողմից հետ կանան։ Ալե մարդ։ Ալե զանգել։ Համարը։ Բայց հարցն է իր արուս։ Ասեի ոչինչ մերին չի ջանդա։ Էլ չի կարող, չէ պատասխանի։ Ով։ Հայկը։ Հայկը չէ, դե։ Հետ է զանգում։ Դե։ Գարիկին եմ զանգում, Գարիկը ճիշտ է, տենց ֆանատիկորեն նայում էր։ Գարիկը միշտ սխալ է պատասխանում հարցերին։ Ինա դու։ Չեմ իմանում։ Դե Իսկ կողոս մեկ ինա դու, մեկ չէ։ Գարիկ։ Գարիկը նայում է մեր լայվը։ Չեմ իմանում։ 5500 հոգի է նայում, չգիտեմ։ Լավ, զանգում Գարիկին, դե հիմա ինչ անեմ։ Տեսքերեմ դեմքերս աղի։ Okay, զանգի։ Գարիկին։ Զանգի։ Համել թող աստղեր լինեն մեր լայվում։ Այո, Շատ գոլդա Գարիկ։ կարող է ենել էր աստղ։ Այսօր զանգեցինք պատկերացրա աստղ էր։ Ու չիմացար, ասենք օրինակի համար Ալլա Պուգաչովան էր։ Կարող է այդ ուրիշ Մերի համար եմ գրել։ Արա էդի ոնց ուրիշ մերի էր, ասիր մերի ասած սխալ է զանգել։ Հա, ճիշտ է։ Կարող է Գարիկն էլ Սխալ է անցած։ զանգել, ես ուրիշ մերի եմ, արուս։ Էս քո իմացած Մերին չի։ Բայց Գարիկն է կարող է անծանոթ համարին չպատասխանի։ Գարիկ։ Գարիկը կարող է չէ, հաստատ չի պատասխանում։ Գարիկ։ Հա։ Արուսնա Տիգրանյան։ Հա, Ոնց ես։ շատ լավ եմ արուշյան։ Գարիկ, խնդրում եմ ինձ օգնի։ Հա, բայց մենք ավելի քիփ ենք, քան դու Գրիգը։ Ո՞ր Ես այս ժամին միշտ զանգ եմ տալիս։ Գարիկ, Game of Thrones-ի որ սեզոնում է Դեյներիսը առաջին անգամ Դեյներիսի դրակոն առաջին անգամ մարդ վառել։
Առաջին սեզոնի մարտ վարել, Հա, մարտ վարել, առաջին սեզոնի վերջում իրան են վարում, ինքը լմա ձակելի վրա նորսերը դրագրել, մարտ վարել, լալ 4-րդ, 5-րդ, լավ, 4-րդ թե 5-րդ։ 5-րդ, Մերսի Գարիկ, այրվեն բոլոր ֆեմինիստները։ 5 մեր պատասխան։ 5։ ճիշտ ասացի, թե դու վարմար հիմա, Չէ, ես շոպլիկ անում եմ, որ դու ճիշտ պատասխան ես։ լուրջ չեմ իշում, բայց 5 եմ ասում, 5։ Okay, մերսի Գարիկ։ բայց կարամ իմանամ ճիշտ ասիվ, թե չէ, Ճիշտ ասեց։ Հիմա 5 թե 4։ 5։ Մեր պատասխանն է 5։ 5 թե 4, Արուս։ Ասում է 5 թե 4։ 5։ Թե 4։ 4 ասում, 4 ասում, 4։ Մոլադեց։ Ճիշտ է։ Մերսի Գարիկ։ չան դզեց, Ապրես շատ։ Շո գար, էլ քեզ կյանքում չենք զանգի, ճիշտ է։ Ապրես։ չան էլեկտր, Բայց արի ֆիքսենք ես թույն պահը, այս մարդկային պահը ֆիքսենք, միա։ Գրիգ, ինչ անեմ, բաժանորդագրվեք Գրիգի YouTube-յան ալիքին։ Օ, չէ, լրիվ տակից դուս եկար, շո։ Okay, 1 րոպե 20 վայրկյան, առաջին հարցը, Այո։ արդեն պատմության գիրկը անցավ քո եւ Գարիկի թեթև ձեռքով, 4-րդ եթերաշրջանում է, այդ դեպքերը տեղի ունեցել, եւ հիմա մենք ասում ենք արդեն երկրորդ հարցին, որի համար դու ունես ընդամենը 1 րոպե 20 վայրկյան, եւ պետքա փորձես 1 րոպե 20 վայրկյանում գտնես այդ հարցի պատասխանողին, մի վայրկյան, հիմա ես գտնում եմ այս հարցը։ Ես գտա։ Ուշադրություն։ Արուս, գեյմեր ընկերներ ունես, ովքեր խաղում են, խաղեր են խաղում կամ ցած ասեմ։ Այդ վանն է իմ իմացած միակ մարդը։ Թե Արշակը։ Արշակը։ Հիմա լսի, ուրեմն հարցը հնչում է այսպես, ուրեմն որ խաղի ժամանակա հանդիպում այս արտահայտությունը։ Շնորհակալություն, արքադուստրը ուրիշ ամրոցում է։ Մարիո։ Տարբեր լեզուներով։ Ես չգիտեմ, ես ով եմ Լավ, որ զանգում ենք Արշակին, այդ PlayStation-ը, հա, ուղղակի ինքը ֆուտբոլ է միշտ խաղում։ ֆուտբոլ չի հաստատ, որտեղ ֆուտբոլում ոչ մի Արքա- արքադուստրի կրկելու կարիք չկա։ Լավ, այս մեկը զանգում եմ Վանին, ես հիշում եմ, որ ինքն ու Էման անդադ ստորիներ են գցում, որ խաղ են խաղում իրար հետ։ Ահա, զանգում ենք Վանին ուրեմն։ Շնորհակալություն արքադուստրը, ուրիշ ամրոցում է։ Այո, ուրիշ ամրոցում է։ Ոյ։ Ես ունեմ մի րոպե 20 վայրկյան, կարամ հանգիստ հարցնեմ։ Այո, շատ հանգիստ կարող ես հարցնել։ ալո, Վան, Արուսն է Տիգրանյան։ արուս չեմ ասա, Ոնց է ձենիցս իմացա, որ ես եմ, ինչ լավ ընկերներ ենք մենք։ Վան, Գրիգի հաղորդմանը հյուր եմ, լայվ եմ, ուղիղ եթեր, բարձրախոսով, ու մի հատ այսպիսի հարց, որ խաղում է, այդ PlayStation-ը ինչա, չգիտեմ, որտեղ վերջում ասվում է, որ շնորհակալություն արքայադուստրը ուրիշ ամրոցում է։ Մարիոն է, Մարիոնա, չի լսում եմ, մեր պատասխանն է Մարիո Գրիգ։ Պետք է անջատես նոր ասեմ, բարև ես Վանին, անջատես ասեմ։ Բան քեզ Գրիգը բարևում է եւ ցավոք պետք է անջատեմ, մերսի շատ։ Ջեր բարևներ է քեզ Վանում։ Ջերմեր ենք ուղարկում։ So, Սա, այս թույն շրջապատ ունեմ ես։ զգում ես, չէ՞։ Այո։ Ինչ թույն խելացի մարդիկ են հավաքված եղել վիտամին ակումբում։ Հələ որ Լավ քեզ երեկոյում։ այդ պրոյեկտն է, լավ երեկոյում։ Բայց լավ երեկոյում մնաց մի հոգի։ Մնաց Ռոբը, Արամը, MP3 եւ Արմանը իմ ցանկից։ Արամը, բայց Ռոբը չի վերցնի։ Ռոբը չի վերցնելու համար, այդ բան անծանոթ համարից, որտեղ քնած է, ծանոթ համարներից է չի վերցնում։ Ռոբի, սա ծանոթ համար է Ռոբին։ Okay, ուրեմն,
Արուս ջան, ես շնորհավորում եմ քեզ, դու մի րոպե 20 վայրկյան ունես ու ընդամենը 5 հարց մնաց, կամ ընդամենը 2 հարցի պատասխանեցի, սենց ավելի ճիշտ կլինի։ Հիմա դու պետք է գտնես այն մարդուն, ով կկարողանա 1 րոպե 20 վայրկյանի ընթացքում թվարկել մեծ հայքի բոլոր նահանգները։ Չեմ հավատում։ Ինձ ով է կազմում այդ հարցերը, ոնց հասկացա դու ես կազմում մի վայրկյան։ Բայց լուրջ մասնագիտացված են, իրանք սա գիտեն ինչ ձև հարց է կազմեն, երբ դնեն։ Հա կարող է Արշակը իմանա այս հարցի պատասխանը։ Արշակը PlayStation չի խաղում։ Ինքը խաղում է մեծ հայքի նահանգների խաղը PlayStation։ Քուն։ Ես Ու բերանի ծոպ, սենց թռնում։ Տուրու բերանները ջարդում է ծոպկից թռնում։ Ինձ թվում է Արշակը քանի որ իրավաբանն է, նայում դրամաբանությունը ոնց է։ Քանի Կամ բանանում Արշակը։ Ոչ, իրավաբանական ֆակուլտետ ընդունվելու համար տալիս են պատմության քննություն, իսկ պատմության քննություն տալիս պետք է այդ իմանան։ Ճիշտ է, ինքը մի 10 տարի առաջ է երևի տվել այդ պատմության քննությունը, բայց դե ուրիշ ճար չունեմ ես փաստորեն։ PlayStation-ը ստեղ ինչ կապ ուներ։ PlayStation-ը ոնց որ համել ինքը բացի դրանից Մեծ տղա է, հա, ոնց որ մի 30 տարեկան։ լուրջ մարդ է։ Բայց դու նենց ասիր Արշակի զանգեմ PlayStation-ը, Իմ բացահայտումն է, որ բոլոր լուրջ եւ խելացի մարդիկ խաղում են PlayStation։ Չգիտեմ այդ ոնց է ստացվել, ինչքանով կապ ունի իր հետ, բայց դե հիմա օրինաչափություն է։ Դες իմ մոտ է հակառակն է, ես խաղում եմ PlayStation ու դրանից ենթադրում եմ, որ ես ուրեմն լուրջ ու խելացի մարդ եմ։ Իհարկե, Գրիգ, իհարկե։ Так, գտնում ենք Արշակի համարը այստեղ։ Ահա, եւ զանգում ենք Արշակին։ 009 ավայ։ Բացր ասում էր Արշակի համարը։ Այո, միամիտ ստացվեց։ Դե։ Մի րոպե 20 վայրկյան։ Ալո։ Արշակ Արուսնա, բարև։ Ես ուղիղ եթերում եմ ու լայվ է ու բարձրախոս։ Խնդրում եմ ինձ օգնի, էլի մի րոպե ժամանակ ունենք, պետքա դու հիմա ասես մեծ հայքի բոլոր նահանգները, ինչքան կարես ասա, խնդրում եմ։ Գորչայք, Տուրուպերան, Վասպուրական, Գուգան, Գորչայք, Այք, Ըհը, Այրանատ, ըհը, Արցախ, Արցախ, ըհը, մնաց 15 նահանգ է։ 8 հատ ասել ես, մնաց 7 հատ, 36 վայրկյան, Այրանատ ասեցի, հա, Ասել էր։ Այրանատ ասեցի, կարաս դու Արշակ, իմ իմացած ամնախելացի մարդն ես, որ 60% ասեցի դրաման, 22 վայրկյան, փոքր հայք, ըհը, բայց փոքր հայքը ոնց որ առանձին է։ չէ, նահանգ է, Ասեցի, են որ երկու հատ իրար նման կարեն, տարոն, ըհը, 3 վայրկյան, ես չո։ Մերսի Արշակ, ես չէի սպասում, որ կարամ այս հարցի տակոնե կիսամթապ դուրս կամ ապրես շատ։ Չէ, Ես ասում, չէ, բարձ է որ չէ։ Ես ասում եմ ոչ։ դու ասում ես ոչ։ Ես կորցի եվս 10 վայրկյան։ Ինչ անենք, Արուս։ Թե փաստորեն ուրիշ մարդու պետք է զանգեմ, կլինի գոնե շփոթ։ Կամ հարց փոխենք։ Ասում ես լավ, ճիշտ է, արի հարցը փոխենք, որովհետև ռեալ չի այս հարցին պատասխանել։ Նայ, կարող է միամիտ, գիտես ում զանգի մեծ հայքի նահանգներ ասի։ Մեծ հայքին Արեքին։ Չի ասի։ Մեծ հայքից չի։ Դե եթե դու ուղղակի ուզում ես, որ ես այդ տորթը խժռեմ, պետք չի։ Դե բայց զանգի մեկի մի անգամ ես մտնում է գուգարքը, մոքը, տուրուբերանը, բարձր հայքը, ծոպքը։ Նարեկի համար ունեմ, բայց հեռախոսից մեջ։ Բա ինչ անենք հիմա։ Լավ, փոխենք հարցը։ Փոխենք ուրեմն, եթե ուզում ես փոխենք։ Okay։
Փոխվում է երրորդ փուլի հարցը եւ երրորդ փուլի փոխված հարցը հնչում է ահա այսպես Արուս ջան։ Շատ հետաքրքիր հարց է միջայլոց։ Ինքը իրականում շատ առաջին այսից կարող է թվա բաց մի քիչ։ Բայց sense մի պահ մեկ է մտածում ես, ճոգում ես որ չէ շատ լավ է հեշտացա։ Մի վարքյան։ Բայց մենք չունենք մի վարքյան, որ տանք իմ քփերին, որ նրանք հասկանան։ Մազերը սեյվերը եկել արդեն ներկելու ժամանակ։ Նայես լրիվ ինչ վիճակա այն մարդ։ Ահա։ Եվ այսպես։ Ուրեմն, Արուս, 1 րոպե 10 վայրկյանում պետք է գտնես մարդու։ Ահա։ Մոտը թուղթ կամ գրիչ կա, երկուս ավել ճիշտ։ Այո, երկուսն էլ կա թուղթ։ Ես հիմա անգլերեն տառեր եմ ասում, դու գրի։ P մի վայրկյան։ P P հասկացար։ Այո։ Pink TV R Ռո P Քեզ մոտ բաներ եմ ասում, որ ջոգես Ռո Okay։ N չէ, ոչ թե M։ N Եվ D Դիակ։ P R N D Այո։ Դու պետք է գտնես մարդու, Արուս, ով կկարողանա 1 րոպե 10 վայրկյանում, իրականում սրանք առաջին տառեր են, ինչ-որ բան է։ Հապավում չի։ Ոչ թե հապավումները, այլ առաջի տառեր են, որոնք հանդիպում են ինչ-որ մի հատ տեղ։ Պետք է գտնես այն մարդուն, ով կբացի այս տառերի նշանակությունը։ Հետաքրքիր հարց է։ Մի հատ բան ենք, ինքը հապավում չի, ուղղակի կա ինչ-որ արտահայտություն, դրա առաջին տառերն են։ Այո։ Լավ, արի զանգենք իմ, հա, անգլերենից դասատուի համար։ Իրան ապական ուզում ես զանգես։ Դե անգլերենի հետ խիստ կապված բան է, կամ պետք է կարող Արամին զանգեմ աստղերի շարունակությունը, էլի։ Okay, բայց ես օրինակ մի հատ քեզ խորհուրդ կտամ։ Դու կարաս sense պայտակ փորձես մտածես, ես ինչի հետ կապ ունենա, կամ կարաս sense մի անգամից զանգես։ Նայ, մտածում եմ, որ այս PR-ը ինչ-որ public relations-ի հետ կապ կարող է ունենա։ Կարող է ինչ-որ, չէ։ Ես էլի միացնում եմ բարիության։ Լավ, ուղեղս չի աշխատում, հիմա պետքա շատ մտածեմ, ինչքան շատ մտածեմ ու չպատասխանեմ, այդքան շատ մարդիկ կմտածեն, որ Ինչքան շուտ կծերանաս, այ քեզ բան։ Այո։ Մերին մեզ նայում է, Մերի խնդրում եմ, մի հատ ինձ Facebook-ով գրի քո հեռախոսի համարը, շատ եմ խնդրում, Մերի։ Իմ անգլերենի ուսուցիչ սխալ եմ գրել քո համար, ինձ մի հատ Facebook-ով գրիր։ Please։ Բայց անգում ենք անգլերենի ուսուցչուհուն, ով պետք է ասի ինչ է նշանակում PR N D։ Այո, Մերի խնդրում եմ։ Բայց նայ, որ կպցնում ես իհան PR ND, լինում է պարսկահայ երկիչի PR։ Այո, մի վայրկյան էլ իստեղ կողքից համը Մերիին եմ գրում։ Ահա։ Մերի։ Ուսեր են գրեցի։ Մերի խնդրում եմ գրի ինձ քո համարը։ Գրի, իդեպ մենք կարող ենք այս ժամանակը անցկացնել ինչ-որ հետաքրքիր սկանդալային բաներ խոսանք։ Օրինակ, ասա ես կպնեմ։ Բան ասենք էլի ինչ-որ մարդկանց։ Ումից։ Գրեց Մերին համարը։ Դե զանգի։ Զանգում ենք Մերին, մի րոպե 10 վայրկյան PRND։ Այո։ Խնդալկում որ էլի սխալ լինի։ Ալո։ Մերի։ Աջա։ Խնդրում եմ ինձ ասա ըստ քեզ PRND տառերը որտեղ են հանդիպում ինչ արտահայտության մեջ PRND Հա, ինչ որ արտահայտություն է հայտնի, որ Արտահայտություն չի, ինչ որ մի հատ վայր է, որ միշտ հանդիպում։ Ինչ որ վայր է։ Վայր։ Հա։ Չգիտեմ որպես վայր, գիտեմ որ ինձ թվաց բանի
Չէ, ինչ որ վայր է, որտեղ առաջին տարերը այս տարերն են։ Ինչ որ վայ, place, չգիտեմ, Չգիտեմ։ I don't know. Մենք 28 վայրկյան ունենք, կարես հանգիստ մտածել։ Կարեք շփվեք իրար հետ, անգլերենից վերջի դասը պատասխանի, Արուս։ Դավեմ, բայց չեմ հասկանում ինչու մասը։ Ես իրան որպես հապավում գիտեմ, բայց այդպես որպես Ինչ հապավում, նավսեկի ասա։ По-моему, այդ մեքենաների հետ է կապված իրանը, ես հստակ չեմ հիշում, բայց Ինչ տեղ է։ Պարոպկային բիրքերի հետ է կապված, բայց կարող է դրի ուրիշ տեղ։ Ասա, ոչինչ։ Okay, ես գիտեմ, որ իրան Լավ, всё, ժամանակը լրացրեց, ապրես։ Արուս, Լայվա, խաղեմ։ Արուս, քո անգլերենի դասատուն շատ մոտ էր։ Ինքը գծավ որտեղ հանդիպում։ Չես տեսել մեքենայի Այդ ակելը չկնա։ Ագլը չկար։ Սկորուստի կողքը տեսել ես, որ գրաստինի ագլը չկար։ Այդ բանից նայ, որ դրի վրա դնում ես, որ գնաս։ Ես հիմա հուշեցի քեզ։ Հիմա մի րոպեում գտի են մարդու, ով գիտի որ տառը ինչ է նշանակում։ Մի րոպե մնաց։ Ահա։ Եվան գնում էր մեքենայի դասերի, բայց Եվան կարող չֆայմի է, Կարող չի պայմել կողքնայի, չէ։ Բայց մեքենայի դասերին դերն են նայում, այդ լարված քշում են, չեն նայում կողք։ Լավ, զանգում Եվային։ Այ մարդ զանգի։ Արշակն է զանգում, լավ, Արշակ ջան, հետո քեզ կզանգեմ։ Միշտ ուշ զանգում են պատասխաններ ասում են։ Թա, մոքքը։ ERND Աստեղ գիտես ինչ տարբերակ կա ում զանգես։ Ում։ Ձեր սերիալում դալալ կա։ Դալալ։ Մեքենայի հետ կապված Լիաննան, բայց արդեն զանգել Ոչ, իրական կյանքում դալալ։ Սերիալում դալալ կա։ Գրում են Նորոյին զանգի, Նորոյին, նա դալալ է։ Ալո։ Ալո։ Այս Եվայի համար է, չի։ Կներեք, սխալ եմ զանգել։ Ինչ որ կանգնել խնդրում։ Ոնց ես գրել համարն է։ Մի վայրկյան, լավ, Facebook-ով կխնդրեմ։ Բոլոր կոմենտներում գրածան Նորո։ Նորոն, լավ, զանգեմ Նորոյին։ Զանգի։ Ես օգնում եմ։ Այն ինչը դու չես նկատում, ես օգնում եմ քեզ։ Նորոն ինչ գոլդ համար ունի ժողովուրդ։ Գոլդա, հա, էլի գոլդա։ Մնացիր դու, էլի։ Հեսա ոչինչ կողորցեն հեկը դու։ Նորայր, եթե ինձ նայում ես, լսել ես, չէ հարցը։ Նորայր։ Արուսնա Տիգրանյան։ Նորայր, PRND տարերը որտեղ է հանդիպում։ Դե գիտես արդեն որտեղ է հանդիպում, քեզ դժվարացնում։ Ասա PRND տարերը։ Ավտոմատ կառոպկեն էլի։ Ապրես Նորայր, ապրես դու շատ ինձ։ Չէ։ Էդի պատասխանել էր անգլերենի դասատուկ, հիմա պետք է բացի տարերը, դու չես հասկացել։ Բացի տարերը, որը փեն, ինչ է։ Էրը ինչն է ոնսանից։ Փեն պարքինգն է ասես։ Արը զատնին է, հիշի, ոնց ես տոտոտվում։ Ասպե պետք գուգլ արա թապով։ Լավ, էնը ասա, էնը։ Էնը նիտրալն է։ Դեն։ Turn drive։ Ճիշտ է, մնաց ռեն, հիշի ոնց ես անգլերենում պտտվում, հետ գնում, խնդրում եմ։ Ռազվարոտ էլի։ Ասա խնդրում եմ։ Ասմա ռազվարոտ։ Ոնց ես հետ։ Ժամանակը վերջացավ, ապրեց։ Հաջող, բայց շատ համարին ես հալակ, հաջող։ Ասմա ռազվարոտ։ Բայց լավ կարելի է սա ընդունել, մարդը այդքան վիզ դրեց։ Ինձ զանգում են Եվայի սխալ համարով բանը, կարեմ պատասխանեմ, կաղոց Սենց սաղը սպասում ենք։ Ալո։ Ալո,
Բարև ձեզ, Արուսն էր Տիգրանյան ձեզ զանգել ուղիղ եթերով մենք խաղ էինք խաղում, ես ուզում եի Եվայի հետ կապվել, ինձ թվում էր, որ սա Եվայի համարն է, փաստորեն ոչ։ Խաղվել եք, այս։ Հասկացա։ Ահա։ Ի հետո որոշես ճշտի ով զանգել որ ստալվել է։ Դե զգում էր, որ ինչ-որ անծանոթ մարդ է։ Ձեզ իստոմա մի 10 րոպե հետո զանգել է, ասի, բայց ինչ կար Եվայի հետ։ Նորայր, գրիկ։ Այդ ապրես, իմ անունը ճիշտ տվեցիր ու ես համարում եմ, որ ճիշտ է պատասխանը։ Հո, Ես բարի։ 1 րոպե ունես դու, 1 րոպե ու 1 դեռևս րոպե։ 4 հարց։ Հարց։ Հարցում հասանք 4-րդ փուլին, 4-րդը իմ ամենասիրած փուլն է։ Այս փուլը կոչվում է անմահ երգեր։ Անմահ երգեր, այո։ Անմահ երգեր եւ այսօր անմահ երգեր փուլում տեղ է գտել Թաթուլի շեդևրներից մեկը։ Դու ես ասում եմ այժմ երգի բառերը, դու պետք է գտնես այն մարդուն, ով գիտի շարունակությունը ինչ է բառերով։ Կարող է Թաթուլին զանգեմ։ Ես ինչ իմանամ, Թաթուլը կհիշի թե չէ։ Այն օրը զանգել էի Թաթուլին ճիշտ ասած Ոնց այդ պատմի էլ հետաքրքիր չի մնացածը դու այդ։ Գնացել էի մեծ հայքի Նարեկի պրոյեկտին ջուր եւ այնտեղ ինձ հանձնարարություն էր զանգել Թաթուլին, զանգել եմ, խոսացել եմ։ Ինքը ինձ вообще չճանաչեց, մենք հավես շփվեցինք։ Արուս, ուրեմն երգը հնչում է այսպես։ Ահա։ Չեմ ուզում քո սերը։ Ահա։ Հասկացա, երկու անգամ չի ուզում։ Չի ուզում։ Չեմ ուզում քո սերը, ինձ տանջում են ինչերը։ Ուրեմն Հələ բայց մի հատ ինչ զանգելը դու տրամաբանի էլի, օրինակ ինչ կարելի է։ Քո սերը։ Մի վայր ասացի, չեմ ուզում։ Ուզում քո սերը, ինձ տանջում են ինչերը։ Հələ մե դրաբից փորձի մտա։ Ուշերը։ Էլ Ցավերը։ Մի հատ չեմ ուզում քո սերը, ինձ տանջում են հույսերը։ Լավ, նայ, քանի մեր սիթքոմում Լիաննան Վանյան միշտ լսում է ինչ-որ ռաբիս բաներ է։ Լսում է այդ երգը։ Ինչ-որ ռաբիս վիդեոներ է գցում հին ԱԼՄ-ից, բան, իսկ հիմա ինքը գիտի։ Բայց պետք է Լիաննային խնդրեմ մի վարքյան Facebook-ով Զանգի ԱԼՄ։ Չունեմ համարը։ Ահա, Facebook-ով մի հատ Լիաննային գրեմ իր համարը ինձ ուղարկի, շատ բարդ հյուր եմ զգում ես։ Լիաննա, գրիկ համարը։ Կզանգեմ Լիաննային եւ հուսով եմ նա Թաթուլ է լսում միշտ։ Այ քեզ բան։ Չեմ ուզում քո սերը, ինձ տանջում են վարսերը։ Բայց դու ավելի հետաքրքիր վերցան ես ասում։ Դե ես գրել եմ երկու երկ Թաթուլի համար, Հլիանը պատասխան 098 Էսա ինչքան 098-ով համար կամ արդիկ կզանգեն։ Այո։ Չեմ ուզում, րոպե Արուս, 1 րոպե։ Լիաննա, չեմ ուզում քո սերը, ինձ տանջում է Ողջույն Գրիկ ջան, կասկածները։ Կասկածները, օքեյ։ Գիտեմ էլի ոնց ապրես Լիաննա, ապրես։ Խնդրեմ։ Մուժիկ։ Թաթուլը կողքներ, հա։ Չեմ ուզում քո սերը։ Ես արի գտնենք հենց հիմա իրական։ Հենց հիմա դնում եմ այդ երգը։ Կոչվում է չեմ ուզում քո սերը։ Չեմ իմանում։ Հա, երևի։ Մի բերեց մի անգամ։ Մի քիչ դինամիկից հեռու տանեմ, հեռախոսից, որպեսզի մարդ։ Ահա, այս violence։ Դու ես չէ արդեն։ Լսեցի ես պահը, չեմ ուզում։ Բարձեր են ասեց ինձ տանց։ Թե աղսերը։
Գիշերներն էլ հանգիստ չունի։ Բա այդ երկը բարձ է, որ երկի հանգիստ չունենա։ Հարևաններ ասում են, Էրիկա, գնում ենք։ Ողջունում ենք Թաթուլին։ Ողջունում ենք Թաթուլին, Հայկոին, Բղդոին։ Բոլորին հարցի կողմից ջեր ողջույններ եւ իմ կողմից Արուս հասանք կամած 5-րդ հարցին ու դու դեռ ես համեմատած մյուս մասնակիցների հետ ո՞նց է իմ խաղը։ Համեմատած ում։ Ընդհանուր միջի ստատիստիկային։ Նո միջին ստատիստիկայի։ Հասկացա։ Ուրեմն եւ այսպես հնչում է մյուս հարցը այսպես կա տեքստ հավաքելու ծրագիր, որը կոչվում է T9, երևի հանդիպել եք ես։ Այո, այն որ տերվայնանում ես էդ է։ Որ ասում են T ձևիցը միացած է։ Այդ զզվելի բանը։ Հիմա դու պետք է գտնես մի մարդու, ով գիտի թե ինչի է կոչվում դա T9-ը։ Բայց շատ հեշտ հարց է, շատ։ Type 9 9-ն էլ պետք է բացատրեմ, տեն երևի type-ն է։ Ես ախր ինձ ասել եմ վերևներից վարում եմ, ես չգիտեմ։ Okay։ Մի վարկյան։ Լարի մեծ ծրագրավորող ընկերներ չունես։ Ունեմ, բայց ոնց որ մի վարկյան։ Հա, ունեմ, իհարկե ունեմ։ Զանգում ենք Էդոին, Էդոին ենք զանգում։ Ում? Էդոին։ Էդոին։ Ահա։ Զանգում ենք Էդոին։ Իմ քավորն է Էդոն։ Օ, քավորը սուրբ զանգ է, հա։ Բայց հələ որ դու գիտես ինչ տիտղոս ունես, հələ որ ամենաարդյուն Էդո Արուսնա։ Տիգրանյան, Պրիվետ։ Էդո ես լայվում եմ ու ունեմ շատ քիչ ժամանակ բարձրախոս եմ միացրել։ Ինձ պետք է որ դու ինձ օգնես ու ասես, այն որ կլավիատուրայի մեջ գրում ես T9 միանում է։ Այդ ինչի է կոչվում T9-ը։ Դու գիտես։ Լավ է ուրիշ։ Կրվա։ Տունը կրվա Վարուսը։ Չգիտեր Էդոն։ Աման։ Այսինքն ես կորցրեցի 50 վարկյան Արուս մնացել։ արդեն կլոր ժամանակ չունեմ։ Արդեն վարկյանների հետ ես խաղում աղջիկ ջան։ Հիմա եթե ես փոխեմ հարցը 5 վարկյան կորցնելու եմ, իսկ մոտ չկա տենց մարդ, որ գիտի թե ինչա կոչվում նու կա Էսի տեզերական մասշտաբների հեշտ հարց է, հա ինձ տենց է թվում։ Բայց ես ոչ մի բան չեմ ասում, որ հիշեմ Եվայի աղբերն է ծրագրավորող, բայց ոնց զանգեմ, մինչև Եվային զանգեմ, ասեմ աղբորդ կփոխանցես, ինքը գնա այդ պայմանավորվենք, Եվային զանգի աս աղբորդ փոխանցի, հենց աղբերը վերցնի, ես նոր ժամանակ կպայեմ, եթե ես իրան զանգես, բայց ես չեմ զգացել, որ այսօր մի այլ տիպի բարի եմ։ Լավ, որտեղ տորթի մասին է այսօրվա մեր լայվը, մի հատ Եվային գրեմ իր եղբայրը, լավ, զանգեմ հարցնեմ։ Գելեն Սոնա Ռուբենյանին զանգի, հաստատ կասի։ Ծրագրավորողներից ամենաուժեղը Սոնան է Ռուբենյան։ Okay, զանգում եմ Եվային։ 50 վարկյան, հենց աղբերը վերցրեց, խփում եմ, նայր։ Մի վարկյան։ Կանոքին եմ սխում։ Մի վարկյան։ Եվան ստեղ իր համարը գրել է։ Արամին եմ պետք է նման տարբերական։ Արամը ծրագրավորող չի։ Հա, բայց ամբողջ օրը հեռախոսի մեջ։ Ամբողջ օրը հեռախոսի մեջ դժվար կարդա թե T9 ինչա նշանակում։ Ալո։ Եվ Ակյանք։ լսի աղբերը տունն է, սխալ չհասկաս։ Լսի աղբորը
Մախորտ եմ ուզում, բայց Մախորտ եմ ուզում։ լսի ախպերը տանն է, Հա։ կարաս մի հատ իրան տաս։ Չի կարա տեինով բան է գրում։ Աս Արոն Շատ լուրջ դեմք է եւ այ ախպերի դեպ։ Ոմարդ։ Գործ չունես։ Պատասխանատվության լեվելը շատացնում եմ, էլի։ Պատասխանատվությունը բարձրացրեց իր ահագին։ Շատ հերո է եւ մեծ է եւ այնց տունը։ Որտեղ լավ շատ դրան։ Դա ավտոյի խոտ տալու ձենակ է։ Եվ Պատկասում ես ես ժամանակը պահեի։ Շատանա թերապևտանական գործ մեծ խոսած, կարաս հարցնես խոսած։ Արամ ջան, բարև։ Արուսնա Տիգրանյան, Արամ ջան, քեզ մի հատ հարցնեմ էլի որպես ծրագրավորող։ Կլավիատուրաների մեջ որ գրվում է T9, այդ ինչ է նշանակում։ Ինչ չլսվեց։ Text 9 Դա է պատասխանեմ։ Հա։ Okay, merci շատ Արամ ջան։ Կարող է ինքը ինչ որ ուրիշ նշանակություն ունի, որ պետքա բացվել բան, թե չէ։ Պետքա ավելի խորացնել պատասխան։ Մի քիչ ավելի է պետք խորացնել։ Կարող է մի քիչ sense նկարագրես, այդ ինչ 9 է։ Ինչի 9, թե չգիտես։ Իրականում Լավ։ լավացույց թողել է դիկալը։ Հա։ Ինչ ասեց։ Merci, կլավիատուրայի թվեր։ Merci Արամ ջան։ Ասեց կլավիատուրայի թվերը, ոնց որ։ Եկ համարենք ճիշտ։ Բայց ասեց text 9, դու ասել ես ինչ է նշանակում։ Իրականում պատասխանը պետք է ձև է text on 9 case ու քանի որ մոտ է շատ, այսինքն հեռախոսի 9 կնոպկեքի մասին է խոսքը Արուս։ Հասկացա։ Ես համարում եմ ճիշտ այս ծափարությունները քեզ ու քո հարազատ մարդկանց շնորհակալություն 50 վայրկյանը մնում է։ Հատա գիտես Գրիգ, հավես ասենց բացահայտում ես քո շրջապատումով ինչ։ Գումես ովա կռիս ով չէ։ Այո։ Ում համանա սխալ գրած մոտը։ Բայց շատ խնդալի է, ոնց եմ արտագրել, որ սխալ եմ արտագրել, բայց լավ։ Դնենք մի կողմ իմ տեսողությունը եւ ֆայմը եւ Այո։ Արուս, նախավերջին հարցը։ 50 վայրկյան ու հնչում է ահա այսպես։ Ուրեմն, ունես ծանոթներ, ովքեր հետաքրքրված են ֆուտբոլով։ Ֆուտբոլով Էդոին վերապատվեցինք։ Բա, всё, Էդոն վերջ։ Արշակն է չկա, Էդոն է չկա։ Հնչում է ահա այսպես ուրեմն։ Ռոբին կզանգեմ։ Կարաս։ Ուրեմն, հնչում է այսպես ֆուտբոլի աշխարհի առաջնության պատմության մեջ Ահա։ Որ հավաքականն է ամենաշատը խաղացել եզրափակիչ խաղում։ Բայց Ռոբը հաստատ կասի։ Չէ։ Իսկ կամ Գերմանիան, կամ Իսպանիան, կամ Բրազիլիան։ Մի վայրկյան, որ ես սխալ եի կարծել, որ հավաքականը քանի անգամ է խաղացել։ Ոնց, որ հավաքական, բոլոր հավաքականները պետքա թվի աշխարհի եւ Թե, որ հավաքականն է ամենաշատը խաղացել ու քանի անգամ է այդ շարտը։ Հա, աշխարհի բոլոր առաջնություններում, որ հավաքականն է ամենաշատը խաղացել եզրափակչում եւ քանի անգամ։ Եզրափակիչ խաղում, այո։ Այո։ Ասենք օրինակի համար Հայաստան 84 անգամ։ Մոտավորապես այս սրա իրականության մոտը։ Այո, զանգում ենք Ռոբին։ Okay, զանգում ենք քնած Ռոբին։ Ռոբին ամեն խաղի վաղ մի հատ 11-ից կես է, ժամը չենք ֆիքսել։ Օխ չի։ Ռոբ։ Արուս ելքի զանգես։ Լավ, ես կզանգեմ Ռուբոին, մի վայրկյան։ Ռոբը չի զանգում։ Անունները բլոկնոտը ռնես բաց է, հա, ռտարով համարներն ես բացել։ Թե ուղղակի ուղեղս նաև աշխատում է, թե ում կարելի է զանգել։ Իմիջայլոց Արուս, իսկականից համարյա 6000 հոգի այս պայն նայում ու ասա, որ մի պահ հաճելի է, որ
զուտ ինտելեկտուալ բան են տանում, բայց լիքը մարդանան։ Այո։ Իհարկե շատերը սպասում են վերջի մխտրվելուն, բայց ամեն դեպքում։ Այո, շատ քիչ լայվեր են, որոնք բովանդակային են եւ դիտելիության հարուստ։ Հիմնականում զուջարդելն է իմ մոտ միշտ շատ վյու հավաքում, գլխիս էլի։ Շատ է ջարդում, միշտ մտնում ես լայվ դու ես ջարդում։ Լայվ դու եմ ջարդում։ Հիմա դվերով եմ ես տորթը թխել։ 50 վայրկյան։ Ալո։ Ռուբոջան բարև, Արուսիկն է Տիգրանյան։ Հա, պրիվետ, Արուշյան։ Մի հատ հարցելի քեզ տամ կներես արագ։ Դավայ։ Որ երկրի հավաքականն է ֆուտբոլի, աշխարհի առաջնությունների եզրափակչում ամենաշատը խաղացել ու քանի անգամ է խաղացել։ Ենթադրում եմ Գերմանիան։ Քանի անգամ։ Մի թիվ ասա։ Քանի անգամ։ Հա։ 6։ 6։ Ենթադրում եմ, այ, մոտավորապես։ Okay, merci շատ Ռուբոջան։ Լավ։ Ես թվերով կպատասխանեմ 40 վայրկյան։ Իսկ Գերմանիան էր գոնե։ Բայց ինչի պետք է ասեմ, այդքան լավ բան եմ արել Արուս, ես այսօր բոլորը Հա, ճիշտ է, մեզ նայում են մարդիկ, ճիշտ է, Արուս պետք ջան, աշխարհը վկա է, ես իմ երեխու համար ինչքան եք humor արել եմ։ Okay։ Ով կա էլ ֆուտբոլի գիտակ իմ ֆրենդներում։ Այսինչ քիչ են իմ ընկերները, ես հիմա հասկացա, որ իմ շրջապատի վրա պետք է աշխատել աշխատացնել։ Դու պետք է օրինակ վաղվանից ամեն ոլորտում մի հատ ընկեր ունենաս։ Ասենք ես նստես, ասես սպասի, բա որ մի օր Խադավիկի հետ կապված հարց լինի, մի հատ Խադավիկ ընկեր, մի հատ հաշվապահ, մի հատ ֆուտբոլասեր։ Դե ես ֆուտբոլասեր ընկերներ շատ ունեմ, իրական, օրինակ Ռոբը տենց բան է, ֆանատ է։ Գիտես ում կողմ զանգեմ, չէ՞։ Վիտանի զանգի, Արուս։ Ես ուզեմ հիշեմ հայտնի ֆուտբոլիստների հետ մոտիկ եմ, ում հետ եմ մոտիկ, բայց համարներ չունեմ։ Հետո հիշում եմ այդ ֆուտբոլիստներին, ժողում եմ, որ հայտնի չեն։ Ես կզանգեմ Զավուլին։ Զաբուլը հայտնի ֆուտբոլիստ է։ Չէ, ինքը փոքրիկ տղա է, բայց ինքը շատ ուժեղ ֆուտբոլիստ է։ Իրան սենց տարբեր հավաքականներից կանչում են, որ ինքը գնա մասնակցի։ Տարբեր որտեղից, Իտալիայից, Իսպանիայի հավաքականից։ Իսպանիայից, ո՞րն էր։ Յուվենտուս։ Զաբուլին։ Իսպանիայի Յուվենտուսը, հա։ Չէ, գիտեմ, որ այդ Անգլիայի բանն է։ Արուս, արի մի հատ բան ասեմ, ինձ գրեց, որ 1 րոպե 30 վայրկյանից կանջատվի լայվը։ Արի հենց հիմա անջատվենք, նորից միանանք։ Դավայտե։ Բայց ով որ կռիսությունը արի այս ընթացքում, պոպո yarե վախպեր։ Մի հատ իմ քնքուշ դեմքին նա այստեղ Անենց քիս կլնեմ, կրիսական ավելի վատ հարցեր գրել։ Քիս կտանեմ, պոպո yar։ Անջատում ենք ու մտնում ենք եթեր։ Անջատում ենք ու մտնում ենք եթեր։ Որտեղ սպասվում է Արուսը եւ տորթը։ Տորթը, այսպես շոկոլադե դեմքին քսված։ Այո։ Միացանք կրկին ուղիղ եթերին, որտեղ Արուսը Տիգրանյան փորձում է պայքարել ամեն կերպ, որպեսզի տորթը չճլումփա նրա դեմքին, եւ տեսնենք թե ում հետ է կապնվելու հերթական հարցի համար։ Հիմա տեսնեմ արդյոք ուղարկել է Արուսը Զոպերոսը, թե ոչ, մի վայրկյան։ Հեյ, Արուս, ուղարկիր այն։ Ուղարկիր, որպեսզի մենք կապնվենք քո հետ, նայ, չի ուղարկում, կռսավարի մի բան անում է երևի։ Արմեն, ապուշ ես դու արա։ Կեց Արուսը։ Ինչ էր արել Արմենը։ Ինքն էր զապրոս ուղարկել։ Ուզում էր իրա քաչալը տեսնեին մարդիկ։ Հասկացա։ Արուս, Զանգում Զավուլին։ Զանգում եք զանգում։ Զանգում եք Զավուլին։ Երեխաները միշտ ամեն ինչ ավելի շատ լավ են իմանում։ Փոքրիկ գել է, այո, ճիշտ եմ հասկանում։
Այո, փոքրիկ գել է, բայց այստեղ երկու համար կա Զավուլից գրանցված, չգիտեմ որն է, տեսնենք։ Զավուլի ամաներն են գոլ։ Բավականին։ Բայց Դե չես օրենքով էլ Իսպանիա Զավուլը պիտի մի հատ համար է չունենար, ու մնաց երկու հատ։ Դե լավ, 10 տարեկան երեխաները այսօր ամեն ինչ էլ ունեն։ Բայց ինքը ոչ մի ֆինալ չի տեսել։ Ոնց է հիշելու։ Հա, վայ, չէ, դե կիմանա ինձ։ Ոնց է լինի։ Կիմանա։ Զավուլ, ալո։ Հարսիկ ջան, Լիանա ջան, խնդրում եմ, նա Զավուլի կտաս, խնդրում եմ։ տալիս եմ հետո, մի դեպք Հիմա էլի խնդրում եմ։ Կվախենա։ Տեսնում հարսիկ, Զավուլ ինձ ասա, որ հավաքականն աշխարհի առաջնությունների եզրափակիչ ամենաշատը դուրս եկել ու քանի անգամ է դուրս եկել։ Որքին ամենաշատը եկի, շուշտա, չեմ ուզում դու Քնոցը։ Լավ, թող քնի։ Ինչ ասեց, կաթ եմ ուզում, ինչ ասեց։ Չեմ ուզում քնե։ Չեմ ուզում քնեմ, թե Ասես չեմ ուզում ստորակետ քնե։ ինչ են ուզում ասել, բայց։ Դե քնից հանեց մաման, հանեց։ Արուս, Զավուլը տարավ 30 վայրկյան, դու էլ տարար Զավուլի անուշ քունը։ Հիմա ես ունեմ ինչքան։ 10 վայրկյան կներես, տարավ, մնաց 30 վայրկյան։ Մնաց 30 վայրկյան։ Զանգուեմ Քրիստինեին մեր ադմինիստրատոր։ Կիմանա, հա։ Հա, ինքը կիմանա, մի վայրկյան Քրիստինեին գտնեմ եւ խնդրեմ, որ ինձ իր համարը գրի։ Ֆուտբոլասեր է Քրիստինեն։ Հա, Ես էլ արդից օգտվեմ խնձոր ուտեմ։ Ու մարդկանց հորդորեմ, որ սեղմեն էկրանի ներքևի եռանկյունը, ուղարկեն իրենց ընկերներին, որտեղ րոպեն անց մեզանից մեկը լողալու է տորթի մեջ։ մեզ քանի հարցեր մնացել։ 2 Այստեղ գրում են Գիլոյան, ճիշտ է, կարելի է Կարեն Գիլոյանին, բայց դե այս ժամին Կարեն Գիլոյանին զանգեմ գեղեցիկ։ Որպես ինչ։ Այո, զանգում Քրիստինեին։ Ուրիշ ծանոթներ չունես ֆուտբոլի մեկնաբան։ Ունեմ Գարանյան Արմենը։ Բա, ինչու՞ չես զանգում։ Մի վայրկյան։ Զգում ես, չէ՞ որ ես հուշում եմ։ Բայց Սուրեն Բաղդասարյանին չզանգես, ասել է Ռոնալդինյո։ Մի վայրկյան տեսնեմ որն է ստեղից Արմենը։ Լավ, զանգում Քրիստինեին։ Վայ, Քրիստինե, ինձ պատվացիչ չանես։ 30 վայրկյան։ Ալո, Քիս, ասա խնդրում եմ լայվը նայում էիր։ նայում է։ Որ հավաքականն է ամենաշատ դարձը չեմպիոն։ Բրազիլիան 5 անգամ։ Բրազիլիան Քանես հարցը տալիս Արուս։ Սխալ եմ Որ հավաքականն ամենաշատը է դուրս եկել ֆինալ, ու քանի անգամ։ Աշխարհի բանի առաջնության եզրափակչին եւ քանի անգամ։ Պատասխանը չի փոխվում, Բրազիլիան 5 անգամ։ Բրազիլիան 5 անգամ ապրես։ Լավ, իրական ասեմ, Քրիստինեն ինձ գրել է SMS, ես գիտեմ ինձ զանգի։ Արուս։ Քրիստինեն չգիտեր։ Մի ասա։ Սխալ է։ Սրիկա, Քրիստինը ոնց Նայ, պատասխան։ լոգիկայով արի խոսանք։ Նայ, ֆուտբոլի հետ դու կապ չունես։ Բրազիլիան 5 անգամ դարձել է աշխարհի չեմպիոն։ Իմ հարցը այն է, թե որ հավաքականն է ամենաշատը դուրս եկել ֆինալ։ Ասենք Բրազիլիան ֆինալ ա եղել, որ կրվել է։ Գնում էի շոկայի միկրոֆոնը չկար, այսինքն միշտ Քրիստինեն ինձ պատվացից էր։ Միշտ, ախր էսի որ թվից է գալի էսի։ Համաձայն եմ, Իջևան էին գնացել Գրիգ ջան նկարահանմա, Ռոբն է զանգում։ 20 վայրկյան կարամ տրամադրեմ։ Ռոբ, Հարուկ։ Արուսնա, Ռոբ, խնդրում եմ արագ ասա, որ հավաքականն է ամենաշատը մտել աշխարհի առաջնության ֆինալ եւ քանի անգամ։ Ամոթ քեզ որ չգիտես։ Ասա Ռոբ, խնդրում եմ 5 վայրկյան։
Խեյական։ Գերմանիա։ Դե բայց չասեցիր, ամոթ քեզի վրա ժամանակը ծախսել։ Քանի անգամ բայց։ Քանի անգամ։ 8 ոնց որ։ 8 ոնց որ։ Կամ 9, 8 ոնց որ։ Քնած էիր։ Խորը։ Հասկացա։ Տարեկան նշաներ։ Ապրես Ռոբ, բարի գիշեր տնե։ Բարևի Ռոբին։ Ներես քեզ զանգել։ Տեսիք, մի բան կրեցիք։ Չէ, ուշացանք։ Ժամանակը քիչ է։ Լավ ապրես Ռոբ, պակա։ Արուս։ Արի սենց անի։ Այո։ Արի դու ասա կամ 8 կամ 9, ինքը քո կամ քո։ Մի վարքան։ Դու իմ ասա կամ 8 կամ 9։ Ես ոնց որ հուշում եմ քեզ տալիս, կամ 8-ն է, կամ 9-ն է, բայց դու դու գտնես։ Բայց ինքս մտածի, մի անգամ ես ասում ու ընդունում եմ պատասխանը։ Հասկացա, ես արյատկան միացնեմ ամենա։ Մտածի։ Կարա մնա կամ 10 վայրկյան, կամ 20 վայրկյան վերջին հարցի համար, կամ կարա սխալվես։ Okay։ Մի վայրկյան։ Մտածի, մի նայի կոմենտերը։ Աչքես փակ ոնց նայեմ։ Ямի տենում ես հիմա։ Լավ ասում են 8։ Լավ դե տեսար։ Գրիկ անկեղծ եմ ասում, չեմ կարդացել կոմենտները։ 9 է Բայց ճիշտ է։ կարող ես սխալ համարել, որտեղ չեմ սիրում տենց բաներ։ Լավ ճիշտ եմ համարում։ Բայց անկեղծորեն չէի նայել։ Արի սենց եմ աչում։ Քանի որ սենց որպեսի ոչ մի դաղալ չլինի, ճիշտ եմ համարում ու 5 վայրկյան էլ հանում եմ, մնում է 15 վայրկյան վերջի հարցի համար։ Համաձայն եմ։ 15 վայրկյան վերջի հարցի համար։ Համաձայն եմ, որ սխալ համարել։ Չէ, ես ստեղ քո այս խաղում միակ քո ծանոթը ես եմ, հիշի։ Մնացածը սա քո դեմն։ Ինչ անենք։ Բաժանորդագրվեք Գրիգի YouTube-ին։ Մերսի։ Ուրեմն 15 վայրկյան Արուս եւ վերջին հարցը։ 15 վայրկյան վերջին հարցը։ Բայց այս պահին ես պաշտոնապես ասում եմ, որ մեր խաղի ամենաարդար մասնակիցը դու ես։ Բայց չգիտեմ հիմա ոնց ապացուցեմ, որ իրոք կոմենտները չեմ նայել։ Չէ, դրա մասին ես անկեղծ իրական բան եմ ասում, շատ արդար մարդ ես դու։ Արդար ազնիվ խաղում ես ու չես փորձում դաղալությունների դիմել են նախկինում։ Եվ այսպես, Արուս, վերջին հարցը հնչում է այսպես։ Գտիր մարդ, ով 15 վայրկյանում կկարողանա թվարկել Հայաստանի Հանրապետության վերջին 5 վարչապետների անուն ազգանունները։ Զանգի վարչապետին։ Վարչապետի համարը չունեմ։ Արուս սկիզբի հիմա որտեղ ես, տանն ես։ Ժաննային կզանգեմ, ինչ։ Տանն ես, չէ։ Այո։ Ես իմացա արդեն նստած ես դու են դատերից հետո։ Ոչ, իմ նստելուն դեռ կա 2 ամիս։ Բայց նստելու ես։ Դե չգիտեմ, բայց կարծում եմ, որ ոչ, բայց եթե նստեմ եմ, ես կանանց գաղութում դիքը ընկերներ ունեմ, այնպես որ Լավ, Արուս։ Okay, ես կզանգեմ Ժաննային, Ժաննան լրագրող է կամ Վովին, իմ 2 լրագրող ընկերներին գրել եմ այստեղ։ Նրանց նոմերները։ Բայց թե ում զանգեմ, մի վայրկյան գցեմ բռնեմ։ Շատ կարևոր պահ է, Արուս։ Իրանք երկուսն է գերազանցիկ ուսանողներ էին։ Լավ, եւի կզանգեմ Ժաննային, Ժաննան երևի չի պատասխանի, կզանգեմ Վովին։ Okay։ Երկեմ, անգիր եմ հիշում Ժաննային, արը բայց ճիշտ եմ էլի խայտարակ չլինեմ։ Վերջին 5 վարչապետներին։ Այո։ Սենց հա պահեմ, որ Ահա։ բանը խանգարում է։ Նենց հուզվում եմ։ Պահը ուզիչ է ինչ խոսք։ Անգը գնաց այն մարդ։ 6600 հոգի։ Սպասում։ Ժան Արուսնա։ Խնդրում եմ ինձ ասա Հայաստանի վերջին 5 վարչապետներին, շատ եմ խնդրում արագ։
Նիկոլը հետ է։ Հա, ասա։ Նիկոլ Փաշինյան, Կարեն Կարապետյան, Սերժ Սարգսյան, որտեղ ինքը եղել է։ Հետո Քանի օրով Աբրահամյան, Տիգրան Սարգսյան։ ապրես, սիրում եմ քեզ։ Գիտեմ որ շատ բան եղավ, բայց ասի ցույց տանք Ժաննան ինչ խելացի աղջիկ է։ Այո, այ որ մի քիչ շատ ներ ժամանակը կհասցնենք։ Արուս, ես ինչքան էլ ուզում եի, որ դու արդար խաղով բայց հաղթեիր, բայց դու արդար խաղով մի քիչ քեզ չերի քեզ, մի քիչ։ Բայց 5 վայրկյան ունեմ։ 5 վայրկյանն է զանգի, ում է զանգում, այդ ով է, ուզում եմ տենամ իրեն։ Զանգի։ Ինչ-որ մեկը նայում է մեր live-ը, նա ինչ ճիշտ բան ասում։ Ինչ-որ մեկը նայում է մեր live-ը, ֆիքսել է այդ անունները եւ ես հիմա իրեն զանգում եմ եւ ուղակի պահում եմ հեռախոսը, ինքը ասում է 5 վայրկյանում 5 վարչապետի։ Okay։ Հիմա պետք է հասկանալ ով է նայում մեր live-ը, իմ ընկերներից, մի վայրկյան։ Ում չեմ զանգել։ Շատյան Հարութին կզանգեմ, ինքը ինձ խոստացել էր, որ մեր live-ը կնայի։ Եվան գրել է զանգի, բայց Եվային չեմ զանգի, որտեղ արդեն զանգել եմ։ Այո, Եվային չես կարող զանգես։ Շատյան Հարութին։ 5 վայրկյան։ Երեք ես ձեր live-ը նայել եմ։ Հուսով եմ դու ինձ պատվացից չես անի։ Մի հատ ես ինձ կարդամ տեսնեմ։ Այո, խոսա, podvodit։ Podvodit։ Այո։ Զանգում ենք Հարութ Շատյանին։ Հարութ Շատյան, զանգում ենք Հարութ Շատյանին։ 094 Հետաքրքիր բան է, չէ՞, մարդը ինչ է միշտ զանգելուց արտասանում թվերը։ Իսկ կարող է զանգել Պուտինին զանգի, Պուտինին, Սերժին։ 5 վայրկյան ունես, Արուս։ Շատյան Հարութ, եթե դու հիմա ինձ նայում ես, դու կարող ես ինձ փրկել։ Ուղղակի պետք է հեռախոսը վերցնես եւ ասես վերջին 5 կարեմ չէ հարցը չտամ։ Կավոր պատասխանն է։ 5 վարչապետների անունները, որոնք հենց նոր հնչեցին։ Դանգը գնում, հա։ Աստեղ գրել եմ Վաչե Երիցյան, բայց Վաչեի համարը չունեմ, ինքն էլ չի իմանա։ Անջատեց, զբաղված էր։ Շատ լավ են պատասխանում քեզ, Արուս։ Շատ լավ, շատ։ Լավ, կողը անջատեց, կողը քնած էր կնոջ կողքին, կինը ասեց, ես չեմ ուզում, որ դու մի վայրկյան ես հեսա Վաչեի համարը գրի։ Հետ է զանգում։ Մի վայրկյան։ Գնաց։ Հարութ խնդրում եմ ասա։ Նիկոլ Փաշինյան, Տիգրան Կարապետյան, Օվիկ Աբրահամյան, Սերժ Սարգսյան, Կարեն Կարապետյան։ Ապրես։ Արուս տես։ Նախ 5 վայրկյանում չտեղավորվեց մեկ, երկրորդը Տիգրան Կարապետյան անունով վարչապետ մենք չենք ունեցել։ Ինքը ավելի շատ երգում էին, պարում էին, արտասանում էին, բայց վարչապետի չէր ասնում հələ։ Լավ։ Ես փորձեցի, Արուս։ Այո։ 6800 հոգի հենց հիմա նայում է, ու ես հիմա վերցնում եմ որտեղ է տորթը, ես որսենց ուզում եմ ես գրած է։ Ահա։ Ես Հիմա պետք է ուտեմ։ Արուսը առանց ձեռքերի օգնության Մի վայրկյան մի հատ նայեմ զարյատկասին ինչքան է տեսնեմ կարամ այս տեխնիկա։ Դե զարյատկան ինչքան է։ Ուրեմն, մինչև Արուսը նայ զարյատկան ինչքան է, ես բացատրեմ։ 13%։ Արուսն տանը կա այս տորթից, որից կա նաև մեր տանը։ Եվ Արուսը հիմա այս մի տորթը կուտի առանց ձեռքերի օգնության։ Պատկերացնում եք, չէ՞, ինչ հաշալի տեսան է մեզ սպասվում։ Արուս, ինչ ես ուզում մինչև ուտել ասես։ Ես ուզում եմ, որ դու շատ ես ուզում ուտես, բայց կարաս մեկ բան։ Ահա 7000 հոգի, մարդիկ սպասում են, անհամբեր սպասում են, դե դու։ Ուզում եմ ասել Գրիգ ջան, շատ շնորհակալ եմ, որ դու ինձ հրավիրեցիր քո լայվին, իրականում ինչ, բայց շատ հավես անցավ, շատ նոր բաներ իմացանք, ի վերջո իմացանք, թե ինը ինչ է նշանակում, դա այն ինֆորմացիան է, որ մեզ ամեն օր պետք է գալու կյանքում։ Ի վերջո իմացար մի հատ հեռախոսի համար, որտեղ հաստատ Եվա չի ապրում։
Իմացա թե ով է ինձ խաբել եւ իր համարը սխալ տվել, որ Իմացար ով էր ասել, որ կվերցնի, բայց չվերցրեց։ Այո։ Արուս, մինչև ուտելը, քանի չես կերել, մի հատ էլ կարևոր բան ասեմ քեզ, ուրեմն ասես պաշտոնապես ուզում եմ բան ասեմ, մենք հենց կարանտինը վերջանա, մի հատ YouTube-ով շատ հոյակապ նախագիծ ենք սկսում, ու այդ նախագծում ուզում ենք առաջին հաղորդմանը դու լինես հյուր, բայց չեմ ասել։ Այո, ես կգամ անպայման այս տորթով։ Հա? Okay, տորթով կգաս։ Հրավիրեք ձեր բոլոր պրոյեկտներին, որտեղ ինչքան մասնակցում եմ ձեզ հետ ինչ-որ միտեղ ձեզի նկատնում քո ուսանայի, էլի, միշտ հավես է անցնում։ Հա, բայց օրինակ հենց հետաքրքիր մի հատ էլ բան կա։ Ես այդ կյանքում չէի ասել, բայց տենց է։ Մի հատ էլ դեպք եղավ, որ դու եկար հյուր։ Այո։ Հետո ես էլ այդ հաղորդումից։ Հուսով եմ Instagram-ից չես ելնի։ Ես մի վարքան սպասի, հիմա եկա։ Ախր բայց շատ մարդ է եկել հյուր, հիմա ոնց պարզենք, թե ում նավսներ։ Ինչա։ Շատ մարդ է այդ հաղորդմանը հյուր եկել, ոնց իմանանք ում նավսներ։ Չէ, քոնը չէր հաստատ։ Նավս չկար, իրական նավս չկար։ Նայ Արուս, ես հիմա ավելի ակուրատնի ձևով կուտեմ այս տորթը։ Եվ բարի ախորժակ Արուս։ Շնորհակալություն։ Բաժանորդագրվեք Գրիգի YouTube-յան այլ։ Բաժանորդագրվեք Արուսի YouTube-ին, Արուսի Instagram-ին։ YouTube-ը մի հատ բան ասեմ, իմ YouTube-ը խնդիր ուներ եւ Արուսիկ Տիգրանյանը ես փակել եմ, թե Արուս Տիգրան։ Արուս Տիգրանյանը ես փակել եմ, բաժանորդագրվեք Արուսիկ Տիգրանյանին, սենց կանա, օքեյ։ Ավելի փաղաքշական Արուսիկ։ Գնալ։ Դե Արուս, բարի ախորժակ։ Շարունակի, ես մենակ սկիզբը։ Շատ ամաչ է։ Դե մի հատ այ էտա ուզում, այսինքն Այ զարյակ։ մի հատ այս ձև էլ ասա, էլի բաժանորդագրվեք։ Բաժանորդագրվեք։ Բաժանորդագրվեք Գրիգի YouTube-յան ալիքին, դեպ Սոնան տանը չի վլոգերի համար էլ Սոնայի ալիքին բաժանորդագրվեք եւ բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին։ Դու կեր։ Բայց հապա։ Նենց ազատ ես զգում Մենք տենց ես ուտում միշտ։ Որը մարկանց ախորժակը բացում ես։ Բացի ձեռ ունեմ Գրիգ։ Հենց էտա ձեռ չունես, տեսել ես ոնց ես ուտում։ Դե պատմի Գրիգ։ Ինչ պլաններ ունեք։ Ես հələ որ Դե կարանտին ինչ եք անում։ պլանավորում եմ տնից դուրս գամ ամենասկզբում։ Օրինակ հոգեբանները ասում են, որ ամուսնական զույգերը իրար հետ երկար տանը մնալուց սկսում են կռվել։ Դուք եք կռվում եք դու Սոնան։ Չկա տենց բան։ Երբեք Կամած Սոնա։ Ամենավատ հումորը։ Խաղում ա կռվում ենք։ Պրիվետ Սոն։ Սոնան չէր։ Ուրիշ մարդ։ Արուս շատ հաճելի է գոտ, բայց Սոնան ուրախացավ, որտեղ այս տորթը մնաց իրան։ Կուտեմ ես Արուս։ Ու հիմա Սոնան առանց ձեռ կուտի այս տորթը հեսա։ Անկեղծ խորհուրդ եմ տալիս Սոն ջան, որ ուտես առանց ձեռ։ Մի հատ քո դեմքը նայի խորհուրդ տալուց առաջ։ Բայց օրինակ երեք Սոնա Ռուբենյանի մեյքափը մոտավոր սենց էր վերջում։ Հիմա Սոնա Ռուբենյանի մեյքափն է սիրուն, թե իմ տորթը։ Պրովոկացիոն հարց եմ տալիս։ Որ մեյքափը, մի րոպե։ Ըգվա։ Արուս, հենց հիմա քո հետ կապված ոչ մի բանը սիրուն չի։ Բայց ոնց որ լավ է գնում Արուս։ Ես դիետայի վրա էի երկար ժամանակ։ Ու պատկերացումներում ես միշտ սենց էի տորթ ուտում, հենց որ տորթ ուտելու հնարավորություն ունի։ Իսկ կարող է Արուս, վերջում ուղղակի սենց է տորթով սենց լվաց։ Այդ դեմքիդ բաներ ակցվի, տորթով լվացվի։
Եթե գոնե մի 8000 հոգի նայեր գրիկ։ Դե հիմա այս բանը Մարդիկ թող տարածեն մեր լայվը եւ ես Okay, տարածեք լայվը, հենց դառնում է 8000 Արուսը լվացվում է տորթով։ Շատյանը գրել կնես վրազի մեջ էի։ Գրիկ չես պատմում ձեր կռիվներից, սկանդալներ բան։ Ինչ իմ ու Սոնայի կրկներից։ Հա, օրինակ ինչի շուրջ եք դուք կռվում։ Աստղերը Սեղանի շուրջ, հիմնականում սեղանի շուրջ։ Ինձ միշտ հետաքրքրել է, միշտ այնց հայտնի զույգերը, որ իրար հետ ամուսնանում են Բրեդ Պիտն ու Անջելինա Ջոլին։ Դու Սոնա, ինչի շուրջ եք դուք կռվում։ Աստղ կռիվներ, ասենք իրար ձեր ինստագրամներ բլոկ անել, բան, դες բաներ կա։ Նույն թեմաների ինչ որ Բրեդ Պիտն ու Անջելինա Ջոլին։ Սոնան էլ ասում է, Իրանք որդեգրված երեխեքից։ ասում է արի հնդիկ երեխեք որդեգրենք, ես ասում եմ չէ։ Okay, մեզ չի միանում ոնց որ թե 8000 հոգի, ես սիրով կշարունակեմ ուտել ոնց որ կա։ Մենք քեզ մաղթում ենք բարի ախորժակ Արուս, ես ասում եմ մերսի քեզ, շատ շնորհակալ։ Ուզում եմ մի քիչ քեզ գովամ, հետո նայում եմ ոնց ես ուտում, չեմ ուզում։ Տաղանդավոր Արուսն էր այսօր եկել եւ փորձում էր հասկանալ իր շրջապատից ով կիմանա պատասխաններ էին տված հարցերի, ահագին լավ կրուկ ուներ Արուսը, բայց վերջին պահին ցավոք այդ տորթը խժռեց Արուսը առանց ձեռքերի։ Քեզ ասում ենք մերսի Արուս ջան։ Մերսի Գրիկ, շատ հավես երեկո անցկացրեցինք իրար հետ։ Միշտ այսպիսի ինտելեկտուալ եւ հետաքրքիր շոուները շատ մարդիկ նայեն YouTube-յան գմփցնել ձեր վյուերով։ Մերսի շատ որ ինձ հրավիրեցիք, մերսի բոլոր իմ ընկերներին, ովքեր ինձ օգնեցին։ Այո, բոլորին։ Ես էլ ուզում եմ ասեմ մեզ դիտողներին, որ վաղը եւ մյուս օր, այսինքն ապրիլի 23-ին եւ 24-ին մենք չենք հանդիպի, փոխարենը կհանդիպենք ապրիլի 25-ին, իսկ թե ով կլինի ապրիլի 25-ի հյուրը, այդ անակնկալ է, ես գիտեմ, բայց ես չեմ ասում, այդ կիմանաք ամսի 25-ին իմ ստորիներում մերսի Արուսիկին։ Մերսի Գրիկ, դրանք հավել Instagram-ի ժողովուրդ։ Երեկոյի համար, հա, մի հատ այմա, սենց ընդհանուր բոլորով անում ենք մի քանի բան։ Հետևում եք իմ Instagram-ին, Արուսի Instagram-ին, իմ YouTube-ին, Արուսի YouTube-ին, Սոնայի YouTube-ին ու ոնց որ ասում եմ, լիքը լավ բան եք անում մեր համար, որովհետև մենք ձեր համար հիմա նստած բաներ ենք անում, ոչ թե ասում ենք փող տվեք նայ։ Ապրես հանուն ձեզ։ Այ քեզ բան։ Արուս ջան ապրես։ Բարի գիշեր բոլորին կհանդիպենք ամսի 25-ին։ Կհանդիպենք ամսի, դուք կհանդիպեք։ Պակա։ Նայ, եթե դուրը տեկավ, այսքան օրը մի անգամ եք անենք։ Երբ ասես Գրիկ ջան։ Բարի գիշեր։ Պակա։ Բարի ախորժակ։